Քաղաքապետարանը հերթական հայցն է ներգրավել այս հարցի շուրջ արդեն մեկ գործ վարչական տադարանում կասեցված վիճակում է, քանի որ մենք վիճարկել ենք քաղաքապետարանի որոշումը, որով վերացվել է Տարոն Կասպայրյանին տրամադրված 99 տարով տրամադրված հողի կառուցապատման իրավունքի տրամադրման քաղաքապետի նախկինում կայացված որոշումները եւ պայմանագրերը։ Այսօր հանդես է գալիս քաղաքապետարանը, քանի որ այսօր չարաշահումներ է տեղի ունենում, այնքանով որքանով ավագանու կողմից հաստատված 14 միլիոն դրամ, որը պետք է վճարովի ավտոկայանատեղիների ցամանկի բյուջե մուտքագրվի եւ ծախսվի համայնքի կարիքների համար, ընդամենը անհիմ ընկերբով մեկ անձի կողմից սեպականացվում է։ Դրա համար հիմք է հանդիսացել հողի կառուցապատման իրավունքով պայմանագրի կնքումը։ Պայմանագրի կնքումից հետո ընդունվել է օրենք, որը այլ պայմաններ է թելադրում երկու կողմերին, գործում է պայմանագիրը, պայմանագրի տրույթները։ Կառուցապատման իրավունքով է տրվել ընդհանուր օգտագործման տարածքը, որը իր մեջ ենթադրում է հետևյալը. կառուցապատել այդ տարածքը, այսինքն ներդրում կատարել և օգտագործել այդ գույքը, ոչ թե հողը։ Ավտոկայանատեղիները կազմակերպել են ներկա դրությամբ քաղաքապետարանը, քանի որ պայմանագրի վերնագիրը, որը իմիտեպ տիբային պայմանագիր է, պարզապես արդատված է պաշտոնական տեղեկագրից։ Ասում են, քանի որ կառուցապատման իրավունքով է տրամադրվել Տարոն Կասպայրյան, դու պետք է փողոցներում, ես շեշտում եմ, փողոցների մեջ պետք է շենքեր եւ շինություններ կառուցեիր։ Կարգնում եմ, շենքեր եւ շինություններ պիտի կառուցել, քանի որ այդ շենքեր եւ շինությունները չես կառուցել, հողը նպատակային նշանակությամբ չես օգտագործել, մենք գտնում ենք, որ այդ պայմանագրերը պետք է լուծարվի։ Ճգուն ձևով փորձում են խաղարգել այդ փաստը եւ ասել, քանի որ փողոցում մենք ինչ պետք է կառուցենք, ուրեմն մենք այդ տարածքը պետք է օգտագործենք որպես վարձակալության հող։ Այսինքն այսօր իրենք հայցադիմի մեջ գրել են, ով ասես, որ մենք ավտոկայանատեղի ենք կազմակերպում, մենք ընդամենը պահատվություն ենք իրականացնում, այսօր բոլորիս համար տեսանելի է, որ օգտագործում է հողը, ոչ թե գույքը։ Իսկ նույն օրենքն ասում է, եթե 3 տարի չի կառուցապատել, ուրեմն պայմանագիրը վաղաժամկետ դադարեցնելու հիմք է։ Մենք այդ հիմքով ուզում ենք դադարեցնել, որպեսզի իրականում ավտոկայանատեղի կազմակերպի, որ այդ գումարը համայնքի կարիքների համար ծախսվի։ Եվ երկրորդ պայմանագիրը լուծելու հիմքերից մեկը այն է, երբ որ նպատակային նշանակությամբ չի օգտագործվում։ Նույն եղանակով կարելի է այսօր ասել, որ այն բոլոր անհատական բնակելի տների համար, որ ժամանակին քաղաքապետարանը հողամասեր է տրամադրել, կամ վարձակալության ընդհանրապես հողամասեր է տրամադրել, այսօր մի օր վերցնել, ասենք փոշմանել ենք, պիտի բոլորը հետ բերեք եւ բոլորը պիտի տանենք քաղաքային բյուջե։ Համայնքի տարածքում, եթե ընդհանուր օգտագործման տարածք է, այդտեղից ստացված օգուտը պետք է բոլորի հավասար հնարավորությամբ նաեւ օգտագործվելու հնարավորությունը լինի, այսինքն պետք է մտնի համայնքային բյուջե եւ օգտագործվի համայնքի կարիքների համար։